հայկական հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Վանակադուները լույս աշխարհբերած են 2020-ի վերջին ցակերը։ Արայք Հարությունյանը Շուշիի մեջ մասնակցած է Արցախի անկախության օրվա նվիրված միջոցառմանը։ Թուրքիան միակ երկիրն է, որը պատերազմի ճակատ կփանա ամեն օր, Հունաստանի արտաքին գործոս նախարարություն։ Արևմտյան Հայաստանի Փերեանտիկ քաղաքին մեջ սկսած են բեղումները։ Ռուսաստանն ու Սուրիան պայմանավորված են համատեղ դնդեսական նախագիծերու շուրջ։ Սահմանամերձ կոդիներեն պետք է հաջող մշակութային լուրեր հնչեն, Դավուշի մեջ կմեկնարկվի Երևան Ջազ Ֆեստը։ Ասալայի անդամ Հակոբ Տաղլյանի հուղարկավորությունը կատարվեցավ այսօր Երափլուր Պանթեոնին մեջ։ Արևմտյան Հայաստանի Վան քաղաքի մեջ գտնվող Վանակադուներու հետազոտական կենտրոնին մեջ պաշտպանության տակ գտնվող և զուգավորված գադուները լույս աշխարհբերած են 2020 թվականի վերջին ցակերուն։ Վանակադուի հետազոտական և գիրարական կենտրոնի տնօրեն պրոֆեսոր դոկտոր Աբդուլլա Քայայի խոսքով համաճարակի պատճառով ցակերու թիվի նվազում նկատած են, և անոնք սահմանափակերեն բազմացման քանակը առողջության անվտանգության համար։ Այս տարի համաճարակի պատճառով դժվար ժամանակներ ապրած Վանակադուներու բազմացման շրջանին ուշացումներ եղան։ Գետրոնին մեջ ողջ տարվա ընթացքին ցակեր գլան, սակայն նոր ծնված մոտ 25 ցակեր կհամարվին 2020 թվականի վերջին ցակերը։ Արցախյան Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը սեպտեմբերի 8-ին այցելած է Շուշիի քաղաք և մասնակցած է Ազատ հայրենիք կուսակցության գազմագերբած դոնական միջոցառմանը նվիրված Արցախի Հանրապետության հռչակման օրվան։ Արմենպրեսի այս մասին հայտնեցին Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչութենեն։ Ղեկավարը ողջունած է մասնակիցներուն իր խոսքի ժամանակ, ընդգծելով, որ մեծ մաքարումի քինով հաջողված է ցերկ բերել Արցախի ազատությունն ու անկախությունը։ Հանդիսավոր միջոցառման ընթացքին նախագահ Հարությունյանը գուսակցական դոմսեր հանդես նա ձե նաև քաղաքական ուժի շարքերը համալրած խումբը երիտասարդներու։ Թուրքիան միակ երկիրն է, որը պատերազմի ճակատ կփանա ամենուր և գսպարնա իր հարևաններուն, եթե անոնք ցանկություն ունին օգտվել իրենց օրինական իրավունքներեն։ Այս մասին հայտարարել է Հունաստանի արտաքին գործոս նախարար Նիկոս Թենթիասը։ Հունաստանի թեմ թուրքը գործողությունները ուղված չեն միայն Եվրամիության անդամ մեկ երկրի թեմ, Թենթյասի խոսքերը կմեջ բերե հունական City Times-ը։ Ըստ անոր Եվրոպայն անհրաժեշտ է ամբողջովին թիմադրել թուրքը գործողություններուն և վճռականորեն առանց երկմտելու պատասխանդալ թուրքական մարդահրավերներուն։ Եվրոպան ունի այդ կատարելու բավականին արդյունավետ հնարավորությունը։ Ընդրությունը պարզ է, երկխոսություն առանց սպառնալիքներու և շանտաժի կամ պատժամիջոցներու ցած է ան։ Թենթյասի խոսքով Հունաստանը միշտ պատրաստ է բանակցելու Թուրքիո հետ, բայց միան միջազգային իրավունքի շրջանակներուն առանց շանտաժի ու սպառնալիքներու։ Հոմագենի տակավորության 5 մեծ քաղաքներն մեկը Ադըյամանի Փերեանտիկ քաղաքին մեջ վերսկսած են 2009 թվականի դատարեցված բեղումները։ Այս առիթով նա անկաբետ Չուհաթարն այսպես ասավ. «Շուրջ 11 տարի ընթացած բեղումները այսօր վերսկսած են։ Օրենի թաղամասի հարավարեմ մուտքի մեջ սկսված բեղումները կընթանան երկու փորվածքով, մինչև օրս մաքրված են թամբարանի բազմաթիվ սենյակներ, 42 աստիճանով ջրամբարը և արհեստանոցներ։ Հիմա գնահատեսվի այցելուներու խճանգարներ ու տարածքին սփոսնելու ճանապարհի բեղումները»։ Ռուսաստանն և Սուրիան քննարկած են դնդեսական նախագիծերու իրականացման հնարավորությունները։ Դամասկոսի մեջ ընթացող բանակցություններու արդյունքը կառուցողական և արդյունավետ քննահատեց Սուրիո փոխվարչապետ Ուալիդ Մուալլեմը։ Ռուսաստանի հետ մեր հարաբերություններու աբական խոստումնալից է, ինչպես քաղաքական, այնպես էլ դնդեսական դաշտի մեջ շեշտեց Մուալլեմը։ Արտաքին գործերու նախարար Սերգեյ Լավրովի և Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Յուրի Բորիսովի հետ համատեղ մամուլի ասուլիսի ժամանակ ասավ, որ գողմերը պայմանավորված են շարունակել նախագիծերու իրականացումը դնդեսական ոլորտին և քննարկել են Սուրիո և ամբողջ մերձավոր արևելքի տարածաշրջանի քաղաքական իրավիճակը։ Երևան Ջազ Ֆեստը, որը մշտապես իր շուրջը կհամախմբե ոչ միայն հայ, այլև օտարերկրացի ականավոր ջազմեններու, սեպտեմբերի 13-ին կմեկնարկե Դավուշի մարզի Փերթ քաղաքի Սորաններ Թենտրոպարկի մեջ։ Արմենպրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ջազի հայկական ասոցիացիայի նախակահ Գամո Մովսեսյանը նշած է, որ նախապատրաստական աշխատանքները քրեթե ավարտին հասած են, կմնալու ձել տեխնիկական հարցերը։ Խոսելով Փարադոնի փացումը Դավուշի մեջ անցկացնելու մասին, Մովսեսյանը հիշեցուց, թե առաջին դարին չէ, որ Երևանեն դուրս կգազմա Գերվի միջոցառումը։ Փարադոնը մի քանի անգամ իրականացվել է Գյումրիի մեջ, հետագային նաև Շուշիի մեջ։ Մեդիամար քաղաքացի կավանդույթ դարձած է Երևան Ջազ Ֆեստը Երևանեն բացի այլ քաղաքներու և Արցախի մեջ անցկացնելը։ Կկարևորենք, որ մեր մարզերուն մեջ մշակութային կյանքը զարգանա, ակտիվանա, պետք է ավելի շատ համերգներ կազմակերպել սահմանամերձ մարզերուն մեջ, շեշտեց ասոցիայի նախակահը։ Միջազգային փարադոնը կանցկացվի արդեն 6-րդ անգամ։ Այսօր Երևանի Երափլուր ռազմական պանթեոնին մեջ հողին հանձնեցին Ասալայի մարդիկ Հակոբ Տաղլյանին։ Հուղարկավորությանը ներկա էին Հակոբի ընտանիքի անդամները, ընկերները, Ասալայի նախկին մարդիկները, Արևմտյան Հայաստանի կառավարության անդամներ և պատգամավորներ, հանգչեստ խաղաղությամբ հայրենիքի զինվոր։ Այսօրվա համար նախատեսած էինք այս քանը։
Հաջորդին ցեզի կներկայացնենք Խազեր ձիգ դուքաշի ստեղծագործությունը։ Եսարովագյան փողջական դարբերակ ներկայացված Արիոմեդյան Հայաստանի պետական հերուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։